Ինձ էսպիսի մի հարց է հետաքրքրում։ Կարծում եմ, որ կհամաձայնվեք, որ պատմության ընթացքում էլ բոլորս գիտենք, որ երաժիշտները, կոմպոզիտորները, հատկապես երբ դասական երաժշտության ոլորտում են իրենց գործունեությունը ծավալում, կամ ավելի մեծ ճանաչում են ստանում, կամ հարգանքի են արժանանում ավելի մեծ տարիքում, կամ ետմահու։ Սովորաբար, երբ երիտասարդ տաղանդավոր մարդ է հայտնվում, և լինում են մարդիկ, ովքեր կանգնած են լինում նրա կողքին, և ավելի ավակ սերնդի կողմից խանդի որոշակի դրսևորումներ այնուամենայնիվ նկատվում են, գուցե մի քիչ ավելի հարցս սուր է, բայց ինձ միշտ հետաքրքրել է, դա շատ է հետաքրքրել, ինչպես են կարողանում համագործակցել տարբեր սերնդի ներկայացուցիչները, որովհետև և ուրախանում են միշտ, երբ երիտասարդ սերնդից տեսնում են, որ կա գործը շարունակող, և միևնույն ժամանակ հոգու շատ խորքում վախ է լինում, որ գուցե նա ավելի լավն է, քան թե ես, դա բոլոր ասպարեզներում է այդպես, բայց քանի որ մենք այսօր խոսում ենք դասական երաժշտությունից, այ ինչպես է, արդյոք նորմալ համագործակցություն ընթանում է, ավելի շատ են գովեստի խոսքերը, թե երբեմն լինում են քննադատություններ, առողջ կամ անառողջ, դա իհարկե դուք կվարոշեք։ Շատ նորմալ, այդ պրոբլեմը այդքան սուր չի իրականում, ինչքան կարելի է պատկերացնել, արդեն շատ մտերիմ ընկերացել եմ մեր կոմպոզիտոր ոչ միայն Մանսուրյանի հետ, Կոնստանտին Օրբելյանի հետ, Լոս Անջելեսում մոտ ենք ապրում, այդտեղ Լորիս Ճկնավարյանի հետ, ամենամոտ ընկերներից է։ Հարցի առաջին մասի համար մի քանի խոսք ասեմ, Ալբերտ Այնշտայնը ասել է ժամանակին, որ ինչ-որ խոսք ունի, աթոռ, սեղան և միջութակ, ուրիշ ինչ է պետք մարդուն երջանիկ լինելու համար, այդ ճանաչման ծկտումը, այդ փարքի ծկտումը, իսկական ստեղծագործողի մոտ այդքան էլ մեծ չի, ստեղծագործողը հենց ստեղծագործելուց արդեն քաղում է իր երջանկությունը, չնայած կարելի է նաև ասել, որ ներկա պայմաններում երիտասարդ կոմպոզիտորները շատ ավելի լայն հնարավորություններ ունեն, քան առաջ են ունեցել, եթե մեծ հաջողություններ լինի, ոչ ոք չի տխի դրանից, այլ ընդհակառակը կուրախանան, բայց նույնիսկ եթե հաջողություններ չլինեն ճանաչողության առումով, այլ ստեղծագործական առումով, իմ կարծիքով իսկական ստեղծագործողը երջանիկ կապրի և կվայելի իր կյանքը։ Շատ ճիշտ մոտեցում է դա, և նորմալ է, դա կարելի է հասկանալ բնականաբար։